Deutsche, Altheidenik. Auksan Azar Anzi Heidenik, Borok Gittumen Aysor, Diktator Aliyevi Kogmiz Bantar Kuchanme. Auksan Azar Anzi Heidenik, Ofker Aysor Kangnazen Humanitar Aveni Arraj. Այդ ճանապարհը, որը կապում է Արցախը Հայաստանին, դա ուղակի ճանապարհ չէ, դա կյանքի ճանապարհ է։ Այդ ճանապարհի փակ լինելու պատճառով այսօր Արցախում ծովից զոհվում են երեխաներ։ Եվ այսօր մենք կանգնած ենք բարդ և վիճակագրական խնդրի առաջ, որը հանգեցնելու է այդ երկար մնալու պատճառով մեր հայրենիքի, Արցախի կորցման կորստի։ Մենք այսօր ուզում ենք բոլորին տեղեկացնել, որ պետք է միանանք, պետք է մի բռուս դառնանք, որպեսզի պահպանենք մեր հայրենիքը, որպեսզի պահպանենք մեր հայոց երկրորդ պետությունը։ Միացու, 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 միացու։ Մեքենաների զայնային ազդանշան ու հորդող մեր հարազատներին, մեր ամակահակացիներին։ Տարան Մարկարյանը և Հայկ Մամիջանյանը կանձնեն նամակը։ Այս պահին Հանրապետական կուսակցության ներկայացուցիչները պատրաստվում են շարժվել ԱՄՆ դեսպանատան կենտրոնական մուտքի մոտ, որտեղ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը պատրաստվում է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի նամակը հանձնել Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանին։ Անչի եղել մի ճանապարհը չփակեք մեքենաները Արցախ Արցախ Արցախ